խնդրում եմ ոչ մեկը անձնական ազնվորված չընդունի։ Եվ ասել եմ, դավաճանը դուք եք, կապիտուլյանտը դուք եք, հողատուն դուք եք։ Եվ ասել եմ, ժողովուրդ ջան, հիմա մենք գալիս ենք ձեր դատի առաջ կանգնելու։ Եվ ժողովուրդը կներեք, ես չի ուզում այսքան մարամասն բացատրեի կամ բացեի, ժողովուրդը իր քվեարկությամբ որոշել է դավաճանն ով է, հողատուն ով է, կապիտուլյանտը ով է։ Այնպես որ գիտեք ինչ, եւ յուրաքանչյուրին դրել է իր տեղում։ Եկեք յուրաքանչյուրս հանգիստ նստենք մեր տեղը, այդ թեմաները առանձնակի մի խառնենք, ես չեմ խոշում ոչ մի բանից, ընդհանրապես, եթե սխալ տպավորություններ եմ թողում, խնդրում եմ կոնկրետացրեք, ես խնդիր չունեմ, ուզում եք քննարկենք, եկեք քննարկենք, ինչ ֆորմատով եք ուզում քննարկենք, հանդարտվեք ի վերջո, մի ինձ ստիպեք, որպեսզի ցույց տամ, թե ով պիտի խորշի, ով է դավաճանը, պետությունը թալանելով, ով է հողատուն, ով է կապիտուլյանտը։ Ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությունից ստացած մանդատին համապատասխան և ամենայն հարգանքով կոչ եմ անում հանդարտվել։ Արձագանք, խնդրեմ։ Արձանագրեմ, որ ըստ էության հանցագործությունը հենց ձեր ցուցումով է տեղի ունեցել, քանի որ իշխանությունը հավերժ չի պատասխանատվությունն էլ վրա է հասնելու, անխոս, միանշանակ։ Հիմա երկրորդ մասով նաև արձանագրեմ, որ ձեր հիշողությունը դավաճանում է փաստորեն։ Հիմա երկրորդ մասով կա կոնկրետ լուծման տարբերակ։ Դավաճանության հոդվածով քրեական գործի հարուցում և դրա շրջանակներում գործի մանրամասը քննություն, որը որևէ ձևով չի կարող փոխարինվել քննիչ հանձնաժողով կամ որևէ այլ բանով։ Եվ սրա շրջանակներում է, որ ակնկալում եմ, որ դուք օրինակ պատասխանեք, պատրաստ եք ներգրավելու կամ ներկայացնելու հաղորդում, կամ սուտ մատնության համար, կամ հենց դավաճանության հոդվածով դրա շրջանակներում հարուցվի քրեական գործը, ներգրավենք և ձեզ դատավարական ի՞նչ կարգավիճակ եք պատկերացնում դրա շրջանակներում։ Պարոն Մինասյան, ես այստեղ չեմ քրեական գործեր հարուցելու, կարճելու, որպես մեղադրյալ ներգրավելու, գործը դատարան ուղարկելու, մեղադրական եզրակայությունը հաստատելու, որոշումներ կայացնելու համար։ Հայաստանի Հանրապետությունում կան ինստիտուտներ, ում իրավական և օրենսդրական պարտականությունն է դա իրականացնելը։ Ես ուզում եմ ասել, որ իմ պատկերացմամբ քրեական գործեր կան, քննվող, և այդ քրեական գործերի շրջանակներում ամեն ինչ կպարզվի և կպարզաբանվի։ Այսինքն հիմա ենթադրենք, որևէ մեկը, որ որպես մեղադրյալ ներգրավում է, որևէ գործում, գալիս են իրան հարցում, գիտեք, պատրաստեք, դուք ներգրավել, ինքն էլ ասում, հա, բա ոնց պատրաստ չեմ, խնդրում եմ ինձ ներգրավեք որպես մեղադրյալ, ինչ եք ասում օրինակ։ Հիմա ձեր գործընկերներին, որ բանը մայկան հակել էիք, եկել էիք, նոր նստել էիք, իրանց հարցրել են, դուք ուզում եք որպես մեղադրյալ ներգրավեք, իրանք էլ ասել են, հա, խնդրում ենք մեզ ներգրավեք որպես մեղադրյալ ու իրանց բանի համաձայնության համաձայն, ես ինչքան գիտեմ, դուք նաև իրավաբանական կրթություն ունեք, հարցը չեմ հասկանում։ Շնորհակալություն։ Լռություն դահլիճում։ Նախ մեկ արձանագրում, նախորդ նիստի ժամանակ տեղ ունեցավ հանցագործություն, որը սադրեց ելույթ ունեցողը և նիստը վարողը ուղեկցությամբ, և սա պետք է ընդունել որպես հանցագործության մասին պաշտոնական հաղորդում, ընդ որում բռնի ուժի գործադրումը ՊՊՑ հրամանատարի կողմից Սարգիս Սովանյան անուն ազգանունով նաև առավոտյան լրագրողների նկատմամբ են նման բռնություն կիրառվել։ Հիմա հարցս, նոյեմբերի 9-ից հետո հանրային լայն շրջանակներում ձեր գործունեությունը տրվում են գնահատականներ, որոնք քաղաքական բաղադրիչ ունենալով հանդերձ պարունակում են կոնկրետ քրեայիրավական որակումներ։ Մասնավորապես տեղ ունեցած իրադարձություններն արձանագրում են, որ դուք օժանդակություն եք ցուցաբերում մեր թշնամիներին, ադրբեջանական և թուրքական պետություններին, կազմալուծել եք ներքին և արտաքին անվտանգությունը, ինչպես նաև պետական կառավարման համակարգը, վարել եք գաղտնի բանակցություններ
Երկիրը ներքաշել եք պատերազմի մեջ, չարաշայլով ձեր լիազորությունները, ձեզ եք վերագրել Գերագույն հրամանատարի գործառույթներ, ունեցել եք բանավոր և գրավոր պայմանավորվածություններ, որի արդյունքում հարյուրհազարավոր կորուստներ ունենք մենք, ունենք հազարավոր քառակուսի կիլոմետր տարածքների կորուստներ, կրթական հաստատություններ, հարյուրավոր մշակութային արժեքներ եւ այլն։ Այս ամենը քրեական օրենսգրքում ներկայացվում է որպես վնասահարություն պետական գաղտնիքի հրապարակում, պաշտոնական լիազորությունների անցում կամ չարաշահում եւ ի վերջո պետական դավաճանություն։ Եթե դուք հետևողականորեն խորշում եք այս բառերից՝ դավաճան, հողատու, որը հասկանալի է, արդյոք ինչ անվանում կտակ այս գործողություններին։ Եվ երկրորդ, հաշվի առնելով, որ գլխավոր դատախազությունը հետևողականորեն հրաժարվում է առելույթ այս հանցագործությունը վերաբերյալ հարուցված քրեական գործերից, արդյոք դուք պատրաստ եք հետևողական լինել և դավաճանության հոդվածով քրեական գործի շրջանակներում ներգրավել այս գործի քննությանը։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, հարցի համար։ Նախ ես պիտի ասեմ, որ հետևել եմ պետական պահպանության ծառայության գործողություններին ազգային ժողովի դահլիճում և ուզում եմ քաջալերել նրանց, շարունակել պահպանել ազգային ժողովի բնականոն գործունեությունը, ազգային ժողովի նախագահի հրահանգներին համապատասխան, և ուզում եմ շնորհակալություն հայտնել պետական պահպանության ծառայությունը օրենքով սահմանված ծառայական պարտականությունները հստակ կատարելու համար։ Ես պարզապես նրանց ուզում եմ տեղյակ լինել, որ շատ խիստ հրահանգել եմ, որ որևէ մեկին առավել ևս զուգարաններում հանկարծ անզգուշ չքաշքշեն, և պահանջելու եմ, որպեսզի նրանք այդ գործառույթը, այսինքն իմ չեն կարող ուղղակի իմ այդ հրամանի վրայից անցնել, և եթե դուք խոսում եք հանցագործությունների մասին, ես ուզում եմ, եթե հիշողությունը չի դավաճանում, հիմա դատական գործընթաց է գնում ձեր կուսակից Պողոս Պողոսյանին զուգարանում անզգուշ քաշքշելու հետևանքով, սպանելու գործով, և ինչքան հիշում եմ, դուք առնվազն տասնքանի տարի այդ հանցագործության մասին չեք էլ բարձրաձայնել, որ ձեր կուսակից ընկերոջը ծեծելով սպանել են Պապլավոկի զուգարանում։ Ինչ վերաբերվում է գաղտնի բանակցություններին, ես որևէ մեկի հետ գաղտնի բանակցություն չեմ վարել։ Գաղտնի բանակցություններ վարողներ, այսինքն բանակցությունները իրենք կոնֆիդենցիալ են եղել միշտ և բոլորի ժամանակ, բայց բանակցություններ գաղտնի ես որևէ մեկի հետ չեմ վարել։ Ինչ վերաբերվում է ձեր ասացի շարունակությանը, գիտեք, ես ուղղակի խնդրում եմ ինձ սխալ չհասկանաք, դուք խորշում եք դավաճան, հողատու, չգիտեմ, կապիտուլյանտ, չգիտեմ, բառեր, կներեք, երբ որ ես այդ մեղադրանքները հնչել են, ես 1, 2, 3, 10, եկել եմ ես ամբիոնի կանգնել։